Բժշկական ծառայության լեյտենանտ Վահե Մելիքսեցյանը 30 տարեկան էր, երբ անցավ զինվորական ծառայության։ Մինչ այդ սովորում էր դասավանդում և զբաղվում հասարակական ակտիվ գործունեությամբ։ Ինքը ուզում էր աշխարհը փոխել, իր ձևով, իր չափով։ Բնականին ինքը չէր կարող ամբողջը փոխել, գոնե իր բաժին երկինքը ուզում էր փոխել։ Մասնագիտությամբ դեղագործ Վահեն ցանկանում էր Հայաստանում զարգացնել կլինիկական դեղագիտությունը, սակայն ճակատագիրը այլ որոշում էր կայացրել։ 2020 թվականի հոկտեմբերի 8-ին մարտական գործողությունների ժամանակ բազմաթիվ կյանքեր փրկելու ընթացքում ընդհատվեց նրա կյանքի ու մտքի թռիչքը։ Վահեի հետ բոլոր լուսավոր տղաների համար ափսոսում եմ։ Ափսոսում եմ, ինչու, որ նրանք ասելիք ունեին, նրանք անելիք ունեին, նրանք դասեր ունեին տալու եկող սերունդներին։ Վահեի մայրը հայոց լեզու և գրականություն է ուսուցանում, արդեն իր որդու հերոսացած բժշկի անունը կրող դպրոցում։ Փոքրիկ Վահեներին փոխանցում է հայրենասիրություն ու նվիրում։ Ապրել, ապրել, այնպես ապրել, որ սուրբողը երբեք չզգա քո արելով ծանրությունը։ Այսինքն դու հայրենի հողի վրա ոչ թե պետք է բեռ լինես, այլ ինքդ պիտի հայրենիքի մի բեռը կրես քո ուսերին։ Վանաձորի թիվ 28 հիմնական դպրոցը 7 շրջանավարտ է կորցրել 44-օրյա պատերազմում։ Բոլորին հիշում են, նրանց անուններով դասասենյակներ են անվանակոչել դպրոցում։ Դպրոցն էլ Վահե Մելիքսեցյանի անունն է կրում։ Հաշվի առնելով Վահեի անցած ճանապարհը, նրա գիտական աշխատությունները, նաև մեր մեդալակիր սան լինելու հանգամանքը, որոշեցինք, որ պետք է անվանակոչենք Վահե Մելիքսեցյանի անունով։ Վահեն շատ ծրագրեր ուներ, նրա կիսատ թողած գործը շարունակում են հարազատները։ Ավագ եղբոր կողմից բացվել է Վահե Մելիքսեցյանի անվան բարեգործական հիմնադրամ, որը դպրոցի գերազանց առաջադիմությամբ աշակերտներին կրթաթոշակ է տրամադրում։ Մեծ ոգևորություն է առաջ բերել դպրոցում, դուք տեսնեք ինչ մեծ ալիք է սովորելու հանդեպ։ Հիմնադրամի նպատակներից մեկն էլ կլինիկական դեղագիտությունը Հայաստանում ավելի բարձր մակարդակի հասցնելն է։ Սա Վահեի ամենամեծ երազանքն էր, որի իրագործմանը ձեռնամուխ են եղել նրա հարազատներն ու մերօրյա սերունդը։ Չկոտրվելու մի ճանապարհ կա միայն, որ նրանց կիսատ գործերը շարունակենք, նրանց երազանքներին մարմին տանք։ Միայն մի բան եմ ուզում, որ էլ պատերազմ չլինի, խաղաղություն լինի։ Մարինա Անդրեասյան, Արմեն Հարությունյան, Ռեգիոն 5+